ինչով զբաղեցնել երեխաներին ամառային արձակուրդներին։ Այս հարցը ամռանը մոտ մեր ծնողների մտածմունքներից մեկն է։ Իսկ ահա մեր երկրի արհմություններից մեկը լավ գաղափար է իրագործել այդ առումով, իրենց աշխատակիցների երեխաների համար կազմակերպելով ճանաչողական այցելություն տպագրատուն։ Այսօր գնում ենք Edit Print գրատպարան, որ տեսնենք, թե դասագրքերը կամ հեքիաթները ոնց են թղթի վրա հայտնվում, հետո գիրք դառնում։ Եկեք մեր երեխաների հետ միասին շրջենք տպագրատնով, ծանոթանանք գրատպության պատմության հետ, զուգահեռ տեսնելով գրատպության գործընթացը։ Այսպիսով երեխաները կիմանան, որ գրատպությունը հայտնագործվել է 2 անգամ՝ Չինաստանում և միջնադարյան Եվրոպայում։ Չինաստանում գրատպությունը մի տվյալով կատարվել է 581 թվականին, իսկ ըստ չինական աղբյուրների 936-ից 993 թվականները ընկած ժամանակահատվածում։ Առաջին ճշգրիտ թվագրված տպագիր տեքստը համարվում է չինական բուդդայական ադամանդե սուտրայի փայտափորագրական պատճենը, որը հրատարակվել է 868 թվականին։ Տպագրությունը արտադրվել է հետևյալ կերպով, ինչը և պատմում է մեր էքսկուրսավարը. Փայտյա իշոտուկները, որոնց վրա փորագրվում էին ուռուցիկ տառեր, քսում էին հեղուկ ներք, այնուհետև վերևից դնում էին թղթի թերթ և քերում փափուկ խոզանակով։ Հայկական տպագրության առաջամարտիկն է Հակոբ Մեղապարտը։ Հայ առաջին տպագրիչը իր տպարանը հիմնել էր Իտալիայում, Վենետիկում, քանի որ Հայաստանում այդ ժամանակ գիրք տպագրելու համար նպաստավոր պայմաններ չեն եղել։ Մեղապարտի սարքավորած առաջին հայկական տպարանը գործել է 1512-13 թվականներին և լույս է ընծայել հավանաբար 6 գիրք, բայց պահպանվել է 5-ը։ Տպագիր գրքերից առաջինը ուրբաթագիրքն է, աղոթքների ու մաղթանքների ժողովածու, ընդգրկված են ընդարձակ հատվածներ ավետարանից և մի հատված էլ Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության պոեմից։ Իսկ ահա ժամանակակից գրքի տպագրության տեխնիկան հայտնագործեց գերմանացի դարբին, ոսկերիչ և գյուտարար Յոհանես Գուտենբերգը։ Նա 15-րդ դարի կեսերին ստեղծեց իր շարժական տպագրահաստոցը, որը հիմք դրեց տպագրական հեղափոխության Եվրոպայում և համարվում է արդի ժամանակի կարևորագույն հայտնագործություններից մեկը։ Օրինակ 1568 թվականին նրա տպագրահաստոցը ուներ 1 ժամում 240 պատճենի արտատպման հնարավորություն, իսկ հիմա հաստոցները իհարկե ավելի շատ են տպում, արագ են աշխատում։ Ի դեպ, Մայրաթոր Էջմիածնում մինչ օրս գոյություն ունի 1771 թվականին ամենայն հայոց կաթողիկոս 18-րդ դարի հայ ականավոր աստվածաբան, մատենագիր, մշակութային և քաղաքական գործիչ Սիմեոն Երևանցու ջանքերով հիմնված առաջին տպարանը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ անվանումով։ Իսկ երեխաների այցելած Edit Print հրատարակչությունը հիմնադրվել է Երևանում 1993 թվականին և իր գործունեության 29 տարիների ընթացքում ըստ կազմակերպության տեղեկատվության լույս է ընծայել ավելի քան 5000 անուն կրթական, մանկապատենական, գեղարվեստական գիրք։ Այցելության ժամանակ երեխաները իրենց սեփական աչքով տեսան, թե ինչպես են ապագա գրքի տեսքը, տառատեսակը ձևավորում, ոնց են հավաքում արդեն խմբագրված գիրքը
հետո ամեն թերթն ու էջը ինչպես է հավաքվում հաստոցով թղթի թերթերի վրա տպվելու համար, ինչպես է կարվում, սոսնձվում, հետո եզրերը կտրատվում ու կազմվում գիրքը։ Նաև շատ հարցեր էին տալիս զբոսավարին։ Այցելության վերջում էլ տպարանի աշխատակիցները երեխաների հետ հիշողությունը զարգացնող խաղեր խաղացին։ Այս տեսակ էքսկուրսիայից հետո կարելի ենթադրել, որ երեխաները էլ ավելի կգնահատեն գիրքը, կսկսեն կարդալ ու կարդալուց կմտաբերեն, թե ոնց են գրքերը աշխարհ ի հայտ գալիս։